Corupția վտանգավոր է ոչ միայն եւ ոչ այնքան ֆինանսական կորուստների առումով, հաճախ շատ ավելի կարևոր է գործի բարոյական կողմը։ Այս առումով կորուպցիայի մանր ու մեծ դրսևորում չի կարող լինել, այն կամ կա կամ չկա։ Եվ վերջո կորուպցիայի մանր դրսևորումներից ձևավորվում է մեծը, մետաստազները տալիս ծավալվում ու ախտահարում ողջ մարմինը։ Կորուպցիային նպաստող հանգամանքներից է քաղաքացիների իրավագիտակցության ցածր մակարդակը։ Կորոմպացված պաշտոնյաները սովորաբար դա հաջող են օգտագործում իշայ իրենց։ Այսպես է ամբողջ աշխարհում։ Մեկ այլ նպաստող հանգամանք էլ քաղաքացիների հասարակության համարարական վերաբերմունքն է վերանշված մանր դրսևորումների հանդեպ, մտայնություն, որ առնվազն զարմանալի է։ Ինչ է եղել, հո աշխարհը չքանդվեց, խեղճ մարդը $100 կաշառք էր վերցրել, ուրիշները միլիոններ են գրպանում, այսպես մտածողներ էլ կան։ Նախ ուրիշների միլիոնները հաճախ հենց այդ հարյուրներից են գոյանում։ Երկրորդ, խարխլվում է հավատն արդարության հանդեպ, որ միլիոնից էլ թանկ արժե։ Երրորդ, որ պակաս կարևոր չէ, մեկը $100 է դնում գրպանը, իսկ դրա փոխարեն պետ բյուջեից վատնվում են հազարավոր դոլարներ։ Նման մի դեպք էլ պատահեց Վայոց ձորի մարզում։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց հետևյալը. Հեռավոր 2005 թվականի ապրիլ ամսին այս մարզի բժշկասոցիալական փորձաքննությունների հանձնաժողովի նախկին նախագահ Եղիզաբեթ Սարգսյանը $100 կաշառք է պահանջել և միջնորդի միջոցով ստացել այն բանի համար, որ աշմանդամության խումբ սահմանի Նիդերլանդների թագավորությունում բնակվող մի կնոջ։ Նրա տված տեղեկանքի հիման վրա Նիդերլանդների բնակչին նշանակվել է ծմա կենսաթոշակ, որը մինչև 2011 թվականը ստացել և տնորինել է նրա ողջ ու առողջ դուստրը, Հայկան Դուղթ Մարտիրոսյանը։ $100-ն արդեն հազար անգամ ծախսված կլինի, իսկ ըստ նախնական հաշվարկների պետական բյուջեից վատնվել է մոտ 1.280.000 դրամ։ Հարուցվել է քրեական գործ։ Միայն պատկերացնել կարելի է, թե ինչպես կվարվի բուժքույրի հիվանդների, հատկապես պետպատվերով բուժվողների հետ, եթե աշխատանքի է ընդունվել կաշառքով։ Կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցների ձեռնարկած միջոցառումները եկան ապացուցելու, որ NS-ի կոնյակն ու սորինի քաղցրավենիքը շնորհակալական նվեր չէր բարեհամբույր ու պարտաճանաչ ծառայության դիմաց։ Այս նվեր ասվածն առևտրային կաշառք ձևակերպումը ստացավ, քանի որ հետը դոլարներ էլ կային։ 2013 թվականի դեկտեմբերի վերջերին Միքայելյան վիրաբուժության ինստիտուտ Փակ բաժնետիրական ընկերության գլխավոր բուժքույր Գեղանուշ Ստեփանյանը երկու այլ անձանց միջնորդությամբ և օժանդակությամբ Երևանի բժշկական ուսումնարանի շրջանավարտ մի աղջկա որպես բուժքույր ընդունելու համար նրա հորից պահանջել և ստացել է $300 և 50,000 դրամի կոնյակ ու քաղցրեղեն, բայց սա բարոյականության ոտնահարման միակ դրսևորումը չէր։ Նյութերի նախապատրաստման ընթացքում հիմնավորվել է, որ աղջկա հայրը միջնորդներից մեկին է տվել ոչ թե $400-ից քիչ ավելի, այլ $1,200։ Մնացած գումարը տնորինել են միջնորդները՝ Արիսոն Սամսոնյանն ու Նորքի տուն ինտերնատի փոխտնօրեն Զավեն Գևորքյանը։ Նախապատրաստված նյութերով հարուցվել է քրեական գործ։ 2013 թվականի սեպտեմբերին վթարի էր ենթարկվել մի քաղաքացու անձնական օգտագործման Chrysler մակնիշի մեքենան։ Թվում էր, թե այսօր տրանսպորտային միջոցների պարտադիր ապահովագրության պայմաններում խնդիրներ այլևս չեն առաջանա, բայց առաջացել էին։ Հենց չլուծված խնդիրներն էլ 2014 թվականին Chrysler-ի տիրոջը հասցրել էին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազման վարչություն։ Քաղաքացին հայտնում էր, որ 2014 թվականին կրկնակի փորձաքննություն է նշանակվել Գիտությունների ազգային ակադեմիայի փորձաքննությունների ազգային բյուրո պետական ոչ առևտրային կազմակերպությունում և իր օգտին դրական եզրակացություն կայացնելու համար ՊՕԱԿ-ի ճանապարհատրանսպորտային պատահարների հանգամանքն տրանսպորտային միջոցների տեխնիկական վիճակի և տրանսպորտային հետքաբանական փորձաքննությունների բաժնի պետ Ցոլա Գևորգյանը պահանջել է կաշառք $500, ինչը փետրվարի 18-ին նրան է տվել քաղաքացու Աները։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հիմնավորվել է կաշառք վերցնելու փաստը։ Նաև պարզվել է, որ չկարողանալով տալ դրական եզրակացություն, փետրվարի 28-ին Ցոլա Գևորգյանը վերադարձրել է $500-ը։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության քննչական գլխավոր վարչություն, որտեղ էլ հարուցվել է քրեական գործ։